Ողջույն բոլորին։ Այս վիդեոդասում դուք կիմանաք ինչպես պատրաստել 3D լուսանկար Instagram-ի համար։ Ինչ է դրա համար հարկավոր։ Ձեր հեռախոսում ստեղծում եք այսպիսի screenshot Instagram-ում։ Նկարը բացում եք Photoshop-ով։ Որից հետո շերտեր բաժնում, background-ը վերեկացում layer-ի, որպես այս կողպը կվերանա, երկու հատ կլիկ ենք անում և սեղմենք OK։ Դրանց հետո ընտրում ենք նշման գործիքը, նշում ենք նկարի այս հատվածը, սեղմում ենք ջնջել։ Instagram-ն ունի նկարի որոշակի չափսեր։ Այսպիսի երկարավուն նկարներ Instagram-ի համար հարմար չեն։ Ուստի, որպեսի բերենք այն Instagram-ի չափսերի, ընտրում ենք crop գործիքը։ Նայում ենք, որպեսի այս հատվածում նշված լինի 4, 5, 8, 10։ Նայում ենք, որպեսի delete crop pixels ֆունկցիան անջատված լինի և համաձայնվում ենք։ Որից հետո ընտրում ենք տեղափոխման գործիքը և այս նկարը shift ստեղնը սեղմած, որպեսի աջ ձախ չգնա նկարը, իջեցնում ենք մինչև այսքան։ Դրանից հետո բացում ենք, պետք է տեղադրենք այն նկարը, որ ուզում ենք լինի այս բաց հատվածում։ Դրա համար մտնում ենք File, Place Embed, ընտրում ենք տվյալ նկարը, եթե փոքր է մեծ ասնում ենք, ինչպես տեսնում եք նկարը ունի ֆոն, իմ պարագայում ֆոնը սպիտակ է, որի համար իմ գործը բավական հեշտանում է, իսկ եթե ձեզ մոտ ֆոնը սպիտակ չէ, դրա համար պետք է ընտրեք Pen Tools-ը, նշեք կոնտուրները և անեք այն քայլերը, որ հետագայում ես ցույց կտամ։ Իսկ ես ընտրում եմ սպիտակ ֆոնի պարագայում, ընտրում եմ Magic Wand Tools-ը և սեղմում եմ Select Subject, ծրագիրը ավտոմատ կերպով հիմա կնշի աղջկան, ահա, և հիմա նայում եմ, որպեսի ավելորդ մասեր նշված չլինի և բաց թողած չլինի, ահա, ինչպես տեսնում եք, այս մասը նշված չէ, նշված է շողքեր, որը մեզ պետք չեն, ինչ է դրա համար հարկավոր։ Ուրեմն, ընտրում եմ Quick Selection Tools-ը, նայում եմ, որպեսի նշված լինի Plus-ը և ավելացնում եմ չնշված հատվածները, որը պետք է նշված լիներ։ Իսկ մինուսով հանում եմ այն մասերը, որ չպետք է նշված լինի։ Կարծես թե լավ է։ Որից հետո նայում եմ, որպեսի նշված լինի աղջկա պատկերով շերտը և սեղմում եմ մասկ, շերտի մասկ, ինչպես տեսնում եք ֆոնն անհետացավ, տեղավորում եմ աղջկան այն մասում, որտեղ պետք է լինի,
Ահա։ Ստեղծում եմ նոր շերտ, տեղափոխում եմ ամենատակը, գունավորում եմ ինչ-որ գույնով, դուք կարող եք գույնի փոխարեն ինչ-որ նկար տեղադրել այստեղ։ Հիմա մեզ պակասում եմ միայն շողքը։ Շողքը ստեղծելու համար նշում ենք աղջկա շերտը, աշկրիկ ենք անում և պաճենում ենք այդ շերտը, դուբլիկատ լայեր։ Պաճենի վրա աչքլիկ ենք նորից անում և սարքում ենք Smart Object, որից հետո նշված այդ շերտը Smart Object-ի մտնում ենք Image Adjustment Hue Saturation և լուսավորությունը իջեցնում ենք մինչև -100։ Այս շերտը տեղափոխում ենք աղջկա շերտի տակ։ Հիմա, ինչպես տեսնում ենք, լուսավորությունը աղջկա վրա ընկնում է աջ կողմից, ուստի մեր շողքը պետք է լինի ձախ։ Տեղափոխման գործիքը նշած սլակներով կամ հենց գործիքով տեղափոխում ենք շողքը դեպի մի փոքր ձախ, կարծես լավ է։ Ինչպես տեսնում ենք, աղջկա այս ձախ կողմից նույնպես ինչ-որ շողքեր ավելացան, դրանից ազատվելու համար մեզ պետք է ուրեմն շողքի շերտի վրա աչք կլիկ անել և սեղմել Clipping Mask։ Ինչպես տեսնում ենք, շողքը շատ մուգ է, ուստի թափանցիկությունը մի փոքր իջեցնում ենք, մի փոքր չէ, իջեցնում ենք 60-ի մոտ, որից հետո մտնում ենք Filter, Blur, Gaussian Blur, 8-6 pixels է, իմ կարծիքով լավ է, okay։ Ինչպես տեսնում ենք, նկարը պատրաստ է, բավական հետաքրքիր էֆեկտ է ստացվում, այնպես չէ։ Եթե ձեզ դուր եկավ մեր վիդեո դասը, լայքեք տեսանյութը, բաժանորդագրվեք մեր ալիքին և մեկնաբանություններում նշեք, որպեսի մենք շարունակական դարձնենք այս վիդեո դասերի շարքը։ Շնորհակալություն ուշադրության համար։